Jesus me me aina amen aini. Մենք շատ դժվար ժամանակներ ենք անցնում։ Ես պետք է ասեմ, դա ախր ասում են բան։ Հա, մեկ էլ ասում են, բա ամեն ինչ անցյալի վրա է գցում։ Ամեն ինչ անցյալի վրա չէ, անցյալն է եկել։ Այսօր անցյալը եկել է ասում, ասում է ես տեղ եմ։ Բա մենք պետք է ասենք, դու ով ես, դու ինչ ես, դու քեզնից ինչ ես ներկայացնում։ Կոմպլեքսավորված են, որ ասում են ձեր իշխանության տարիներին, ձեր իշխանության տարիներին ամենակարևոր բնորոշումը է դա, ասում են չտեսավ պատից կախ, տեսավ ճակատից կախ, ճակատից կախ։ Ոչայան ուղրի այսօր ասում են, այսօր ասում են, ինչի՞ զենք, ինչի՞ զենք դնել։ Այսօր ցույց տվեք, այո, ժողովուրդ, մենք ասֆալտ ենք արել, բայց մենք միլիոնատես չենք դառնալ։ Մենք մի միլիոն 200,000 մարդու այո աշխատավարձ ենք բարձացրել, նպաստ ենք բարձրացրել, շատ չէ։ Մենք տարի ու կեսվա ընթացքում Հայաստանի բյուջեի եկամուտները 40%-ով ավելացրել ենք, եվ 40%-ով ավելացածը վերադարձրել ենք ժողովրդին, բաշխել ենք, եղել է թոշակառուներին հավասար 4,000 դրամ։ Այո, այդքանը հավաքել ենք, այդքանը 4,000 դրամը չենք ասել, եկեք 4,000-ը չտանք թոշակառուներին, եկեք գնանք ավելի լավ Եվրոպայում մեզ համար տներ առնենք, կամ Հայաստանում դղյակներ կառուցենք։ Մենք այսօր ես ասում եմ, դա փաստ է, ստուգելի փաստ է, Հայաստանը այնքան փոքր երկիր է, որ չես կարա թաքցնել։ Մի բան մանավանդ ես դարում, մի բան նենչանես, կես ժամում ամբողջ Հայաստանը կիմանա։ Ես պատասխանատու ասում եմ, իմ ընտանիքի ֆինանսական վիճակը 2018 թվականից նյութական վիճակը վատացել է, չի լավացել։ Եվ ես չեմ դժգոհում, ես ուրախ եմ, ես հպարտ եմ, որտեղ դրա համար է, որ ես դեռ կարամ ձեր առաջ կանգնեմ։ Այսքանից հետո, այսքան աղետներից հետո ես ձեր առաջ, այդ է պատճառը, որ կարամ կանգնեմ։ Եվ դրանից թանկ ոչ մի բան չկա։ Իրանք սա, իրանք միլիարդները, միլիոնները ծախսեն, չեն կարող ստանալ, որ մենք իրար դիմաց կանգնենք, դժվարության պահին, լենության պահին, նեղության պահին։ Եվ ես եկել եմ, բայց ես չեմ եկել ձեր առաջ գլուխ գովալու, բացարձակապես։ Ես եկել եմ ձեր առաջ կոնարվելու, ես եկել եմ ձեզնից ներողություն խնդրելու բոլոր այն հիասթափությունների համար, որ ես ձեզ պատճառել եմ։ Ես եկել եմ ձեզ ասելու, որ այո, շատ դժվար ժամանակներ են, և մենք պետք է շատ ու շատ զգոն և զգուշ լինենք, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացի դու պետք է հաղթես, ես եկել եմ ասելու, որ դու պետք է հաղթես։ Մեր ժողովուրդը իմիջայլոց շատ կարևոր է, այս ընտրություններում այդ կոնտեքստը ամենակարևորն է։ Շատ մեծ աղմուկով, ով ծախեց, ով փալանեց, ով կերավ, ով էր լավ, ով էր վատ, այս ընտրությունները թաք են լինելու, այդտեղ դուք դատավոր եք լինելու ժողովուրդ։ Եվ ես ասել եմ, ինչ դատավճիր դուք կայացնեք, ես այդ դատավճիրին խոնարհաբար ենթարկվեմ, որտեղ դուք Հայաստանում բարձրագույն պետ և իշխանություն եք, ոնց որոշեք, այդպես էլ կլինի, բայց ես հույս ունեմ, որ հայ ժողովուրդը արդար կդատի, և հույս ունեմ, որ բոլոր նրանց, ում մենք չենք կարողացել, ի վիճակի չենք եղել, սխալ ենք արել, վատ ենք արել, չենք կարողացել դատել, դուք գնացեք և ձեր դատավճիռը կայացրեք, ձեր դատավճիռը կայացրեք, և եթե դուք որոշեք, այո, ես Թավիշից էլ շատ բողոքում եք, ես ասում եմ այո, այո, 2018 թվին դուք մեզ տվել եք Թավշյա սիրո մանդատ, այս ընտրություններում, եթե դուք մեզ կտաք երկաթե և պողպատե մանդատ, այդ երկաթե և պողպատե մանդատով մենք մեր բոլոր սխալները, որ թույլ եք տվել, անպայման կուզում։ Շնորհակալ եմ, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհում եմ բոլորի կարեջ, լավ եք ժողովուրդ։ Ես
Հայաստանի քաղաքացի դանասունին ծառայած արտահանման ժամանակ այդ արժանագարտակը կազմակերպել հիմա նորից կազմակերպել հիմա նորից կազմակերպել աղաչում եմ բաղադրում եմ որ դա ուրտինն նորից կազմակերպել արժանագարտակը արժանագարտակը քաղաքացիների մասին մի քիչ I told her.